Հեռանկարի տաղավարում է Ռուսաստանի ժուրնալիստների միության քարտուղար, լրագրողների համագործակցության մեդիա համաժողովի խորհրդի նախագահ Աշոտ Ջազարյանը, շնորհակալություն Աշոտ։ Դուք Երևանում եք Լազարևյան ակումբի նիստին մասնակցելու համար։ Այո, այո։ Ինչ էր քննարկվում եւ ընդհանրապես այդ գաղափարին ինչպես եք վերաբերվում։ Գաղափարին լավ եմ վերաբերվում, որովհետեւ Լազարևյան ընտանիքը բավականին հետարքիր ընտանիք է, ոչ միայն նրանով, որ 17-րդ դարից հիմնվել է Ռուսաստանի տարածքում, այլ նաեւ իրենց գործերով, որոնք իրանք իրականացրել են Ռուսաստանում։ Մեծ գործեր են արել, ես գիտում եմ, որ դա ամենահետարքիր եւ հզոր ընտանիքն է հայկական, որը բավականին ազդեցություն է ունեցել եւ մշակույթի եւ պատմության Ռուսաստանի դաշտում, եւ ես ասեմ նաեւ, որ նրանք բավականին հետարքիր էին եւ որպես հայ ընտանիք, հայկական ընտանիք, նրանք ռուսական հպատակներ էին Ռուսաստանի պետության, բայց նրանք միշտ եղել են եւ պահպանել են իրենց հայությունը, եւ այդ առումով, որ ակումբը կրում է այդ անունը, բավականին ճիշտ է, որովհետեւ ինձ թվում է դա լավ օրինակ է, որ մարդը կարա ապրի, աշխատի յուրաքանչյուր երկրում, բայց պահպանել իր հայությունը եւ լինել այդ երկրի մեջ նույնպես կարևոր գործիչ, կարևոր մարդ։ Այդ ռուսական խոսքը վաստրեբվնես։ Պահանջարկ, պահանջված լինել։ Այ իրանք այդ դա ապացում են, ու ինձ թվում է դա բավականին ճիշտ ուղի է բոլոր այն մարդկանց համար, Ռուսաստանում 2.5 միլիոն մարդ է ապրում, եւ ոմանք ասում են արդեն 2.8 միլիոն, որը ճշմարտության մոտիկ է, եւ նրանց մեջ կան հայեր, որոնք արդեն հասել են բավականին լուրջ ազդեցություն ունեն եւ Ռուսաստանի ժամանակակից կյանքի մեջ, եւ ընդհանրապես իրենց գործերով, որովհետեւ հետարքիրա ես նոր որ գալիս էի, սկսեցի հիշել ամբողջ Ռուսաստանի պոլիտոլոգիան եւ քաղաքական, այսպես ասած, քաղաքանության մասին մեկնաբանումը, փաստորեն հիմնական ուժը կատարումը հայերի միջոցով, այսինքն սկսած Սերգեյ Կուրգինյան, Անդրանիկ Միգրանյան, Կարինե Գրիգորյան, Ռոմա Բաբայան, Մարգարիտա Սիմոնյան, դամ Տիգրան Քյոսայան, այսինքն բավականին ազդեցիկ ուժ է, որոնք ներկայացում են Ռուսաստանը ամբողջ աշխարհին եւ ներկայացում են բավականին հետարքիր։ Քննարկվող հարցը հետեւյալն էր, որքան հասկանում եմ, ինչպես են ռուսաստանյան լրատվամիջոցները ներկայացված հայկական մեդիադաշտում եւ ինչպես են հայկական լրատվամիջոցները ներկայացված այնտեղ։ Այստեղ կա արդյոք սիմետրիա, կա արդյոք համապատասխանություն։ Դե համապատասխանությունը դժվար է գտնել, որովհետև Ռուսաստանի դաշնության մեջ աշխատում են, գործում են մոտարապես 95,000 մամուլի միջոց եւ բավականին մեծ թիվ է կազմում։ Այստեղ սիմետրիան կարող է լինել մենակ մի պայմանում, եթե մենք ճշմարիտ լինենք իրար նկատմամբ, ազնիվ լինենք ու արտահայտենք միայն օբյեկտիվ ճշմարտությունը։ Խոսքը նրա, այսինքն այդ, այսպես ասած, պարս անմիջական խոսակցություն, որը կոչվում էր մեր հայկական եւ ռուսական մամուլի միջ, իմ առաջարկությունն էր, որովհետեւ ինձ թվում է ժամանակն է, որ մենք անկեղծ խոսենք իրար հետ, ոչ թե իրար մասին, այլ իրար հետ։ Ու ակումբը այդ հնարավորությունը տվեց, որովհետեւ բավականին հետարքիր էր, օրինակ, Տիգրան Հակոբյանի ելույթը, որը բավականին հետարքիր անալիզ տվեց, ինչ նկատառումներ ունեն եւ ոնց է գործում հայկական մամուլը եւ ինչ է մտածում ռուսական մամուլի մասին։ Ռուսական ներկայացիչներն էլ բավականին մամուլի ելույթ ունեցան, Պրավդայից, Ռոսիա 24 եւ մնացած։ Ուզում եմ ասեմ, բավականին հետարքիր խոսակցություն եղավ եւ այդ խոսակցության հետևանքով մենք մտածեցինք, որ լավ կլինի մի հատ դաշտ ստեղծենք մշտական հանդիպումների, այսինքն դաշտ կոմունիկացիայի, եւ Տիգրան Հակոբյանի հետ որոշեցինք, որ մենք կհրավիրենք հերոստատեսային կանալների հայկական հերոստատեսային ներկայացիչներին Մոսկվա եւ հանդիպումը կայացնենք Ռուսաստանի դաշնքում դաշնության մեջ աշխատող առաջատար կանալների հետ։ Այսինքն մենք այնտեղ անմիջական կսկսենք պարզել, ինչ հարցեր ունենք իրար նկատմամբ։ Ինձ թվում է, եթե մենք այդ դաշտը դարձնենք մշտական եւ պերիոդիկ անենք այդ հանդիպումները, երևի թե դա բավականին կօգնի այն բանին, որ ինսինուացիաները եւ ստերեոտիպները դուրս գան մեր մեջ եւ մենք լինենք անմիջական ճիշտ կապի մեջ։
Հայաստանյան եթերում կա, ինչպես գիտեք, ազգային մուլտիպլեքսում կա 4 հեռուստաալիք, Ռոսիա, առաջին ալիք, Միր եւ Կուլտուրա։ Ռուսաստանյան եթերում ոչ մի հայկական ալիք չկա։ Այստեղ սիմետրիա չկա։ Այստեղ չկա սիմետրիա։ Լրիվ ճիշտ է, եւ այդ հարցը բարձացվեց մեր ակումբի նիստի ժամանակ, ինձ թվում է դա բավականին մեզնից բոլորից, այդ թվում նաեւ ինձնից աշխատանք է պահանջում, որ մենք կարողանանք հասնենք, որ հայկական որևէ հերոստակայան ներկայացվի նորմալ պայմաններում, որտեղ այնտեղ բավականին կարող է լինի ֆինանսական դժվարություններ, բայց մենք կաշխատենք հաղթահարել, եւ ինձ թվում է ժամանակն է, որ հայկական որևէ հերոստալիք գործի եւ աշխատի Ռուսաստանի Դաշնության մեջ, Ռուսաստանի Դուք հասարակական գործիչ եք, այնուամենայնիվ այստեղ պետք է նաև Ռուսաստանի պետության մասնակցությունը, որովհետև Հայաստանում գործում է 155 ռուսական հեռարձակող, եւ լիցենզիա տալը բավականին հեշտ է, բավականին պարզ է 12 օրում։ Ռուսաստանում հանրային հեռուստատեսությունը գրանցվելու համար անհրաժեշտ էր 7 անհրաժեշտ եղավ 7 ամիս։ Այսինքն այստեղ ռուսաստանյան եւ հայաստանյան պետական մարմինները որքան հասկանում են պետք է նույնպես համագործակցեն։ Ինձ թվում է շատ կարեւոր է, ճիշտ է ասում, հասարակական կազմակերպություն եմ ես ներկայացնում, բայց մենք էլ ունենք որոշակի ազդեցություն, եւ ինձ թվում է մեր աջակցությունը ես գործին կարող արագացնի։ Ես ասեմ, ռուսաստանի ներսում մամուլի միջոցներն էլ հեշտությամբ չեն ստանում այդ լիցենզիաները, բավականին դժվար process, բյուրոկրատիան բավականին լուրջ է այնտեղ։ Բայց ինձ թվում է, մենք երևի հասարակական կազմակերպությունը, մեր ժուրնալիստների միությունը, Ռուսաստանի մեր մեդիա կոնգրեսը, եւ մենք կարող ենք աջակցել այս գործին, ինձ թվում է կարող ենք մենք տեղից շարժել, որ այդ լիցենզիայի ստացման process-ը մի քիչ արագանա։ Առաջին ալիքը ռուսաստանյան հեռարձակման համար պետք է վճարի $40,000 տարեկան, այդքան էլ մեծ գումար չի, եւ 7 տարի չի վճարում։ Մեր հանրային հեռուստատեսությունը լիցենզիա ստանալուց հետո ուզում է վերահեռարձակողը $500,000, այսինքն այստեղ անհամեմատելի չափեր են, այսպես ասած։ Բայց դա ոչ թե կապված է հայկական ալիքի դրա համար, այնտեղ ընդհանրապես գումարները տենց են, բավականին ուրիշ գումարներ են։ Ինչո՞ւ է պայման, այսինքն սփռման, չգիտեմ, սփռողների քանակով։ Այստեղ ոչ թե որ հայկական է դրա համար է, յուրաքանչյուր ռուսական հերոստա ալիքի համար, յուրաքանչյուրի համար նման պայման կա, որտեվ Ռուսաստանի դե 11 ոնց որ ասում է 11 ժամային գոտի կա, ամենամեծ երկիրն է, եւ փաստորեն դուրս է գալի, որ լսարանն է մեծ, լսարանն էլ է մեծ, տերիտորիան, եւ դա ոչ թե կազմված է, որ Հայաստանն է դիմում, ուղղակի գումարները այդպիսին են։ Այստեղ պետք է մտածել, ինչ կարող ենք մենք, ինչ ձևով մենք կարող ենք դա հաղթարել։ Ինձ թվում է կարելի է գտնել այդ ֆորմուլան, ոնց կարողանանք, որ համ գումարը այդքան մեծ չլինի, եւ ոնց կարողանանք, որ դա ճիշտ ձևակերպվի, որովհետեւ դա ոչ միայն Հայաստանի նկատմամբ պահանջ, այլ յուրաքանչյուր հեռուստաալիքի նկատմամբ տենց պահանջ գոյություն ունի։ Մեր մեդիադաշտը էս հեռուստաալիքների ռադիո հաղորդումների, ռադիոալիքների վերաբերյալ կարգավորում է հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը Տիգրան Հակոբյանի գլխավորությամբ։ Այնտեղ, որքան հասկանում եմ, Ռոսկոմնադզորն է դրանով զբաղվում, եւ մեր այդ հանձնաժողովը դիմել է Ռոսկոմնադզորին հուշագիր ստորագրելու վերաբերյալ, կարծես թե այդ հարցը, այսպես ասած, անկախ առկախ մնաց, հա։ Դուք կարող եք ինչ-որ ազդել այդ զոր եւ մեծ կազմակերպության վրա։ Մենք ժառվն է ղեկավարում դա, մենք իրան լավ բավականին ճանաչում ենք, ես մտածում եմ, որ մենք փետրվարին կհրավիրենք հայկական հեռուստակայանների ալիքների ղեկավարներին, կհրավիրենք նաև նկարահանող խմբերին, մենք ժուրնալիստների տանը կազմակերպենք մի շարք հանդիպումներ, այդ թվում նաև Ժարվի հետ, ինձ թվում է մեր քննարկումներից հետո մենք բավականին կարողանա նպաստենք, որ հաղթարենք այդ խնդիրները։ Իմ կարծիքով դա հասանելի որոշում կլինի։ Ինձ թվում է մենք կարող ենք անենք, մենք Տիգրանի հետ այդ 3 որոշեցինք, եւ փաստորեն մենք հրավերը կուղարկենք, որ հերոստալիքների ներկայացիչները լինեն այնտեղ, եւ մենք բոլոր մտադրություն ունենք, բոլոր առաջատար հերոստալիքների Ռուսաստանի հետ հանդիպումը լինի, որտեվ պարզաբանենք ինֆորմացիան դաշտում ոնց են աշխատում։ Այսինքն չեն վճարում 7 տարի եւ օրինակ դա մենք կճշտենք, օրինակ մենք ճշտենք հարցեր կան, որոնք ծակում են Հայաստանի դաշտում ինֆորմացիոն, մենք գտնում ենք, որ այս այն կամ հաղորդումը
տենդենցիոզն է կամ չի համապատասխանում իրականության։ Ինձ թվում է մենք մի քանի շարք հարցեր, եւ ես մտածում եմ, որ մենք այդ դաշտը, որը մենք կստեղծենք, լինի մշտական, որ տարին երկու անգամ դա լինի հանդիպումները։ Եւ միտքն էլ նաեւ նա է, որ Տիգրանի հետ մենք հետո որոշեցինք, որ լավ կլինի, որ ռուսական ալիքների ղեկավարներին իրանց նկարահանող խմբերին մենք հոկտեմբերին հրավիրենք Երևան։ Այսինքն միտք կա, եւ ինձ թվում է ստեղ ամենակարևորը, որ մենք ոչ թե խոսենք իրար մասին, մենք խոսենք իրար հետ, որովհետև դիալոգի համար դա շատ կարևոր է։ Ու ինձ թվում է, մենք շատ հարցեր կարողա վերացնենք եւ հասնենք լավ, բավականին ճիշտ համագործակցության։ Դուք հետևում եք հայկական եթերին, այնտեղ կան ձեր ասած այդ ոչ հավասարակշիռ, ոչ հավաստի տեղեկություններ եթերում, հայկական եթերում, հայկական եթերում, ոչ Facebook-ում կամ այլտեղ, այլ եթերում, հասկացա։ Ցավոք սրտի հայկական եթերում չեմ հետևում, որովհետև հնարավորությունները չկա իմ մոտ, բայց հետարքիր մի բան ասեմ ձեզ։ Ես ես վերջերս Խաբարովսկում ֆիլմ էինք նկարահանում, գիշերվա մեկին դուրս եկա, որ մի քիչ օթափոխվեմ, որովհետև առավոտյան նորից դի նկարահանում, եւ Խաբարովսկում Հայաստանից 14-15000 կիլոմետր հեռավորության վրա գնում Ռուսաստանի ոնց որ ասում է ամուրի ափը։ Քշիրվա մեկներ դուրս եկա, մեկ էլ հայկական ձայներ եմ լսում։ Երկու տարիքով մարդիկ սենց անցնում են այդ ամուրի գետի կողքով, սենց գոտի է մանգալու։ Մեկ էլ ասում է, դե Փաշինյանը սենց արեց, որտեղ ճիշտ։ Ես ճիշտ ասած սենց Քշիրվա երկուսն է, այսինքն Խաբարովսկ, ոնց որ դեժավյու ապրեցի։ Այ մարդ ասեցի, Քշիր, մտեցա ասի, հայ եք, չէ, ասին հա, ասի լավ է, չէ, ես էլ եմ հայ։ Ասենց ասի Ժորժ ջան, ասեց, չհասկացան, բա դու ի՞նչ ես արել։ Ասի, ես տեղ կինոն դկարում։ Բա դու ի՞նչ ես, ասեց, մենք շինարարներ ենք, արդեն 20 տարի աստեղ ենք ապրում։ Ասի, բայց Փաշինեն, ասում առանց դրա չեն կարող ապրենք։ Հետաքրքրվում են, այսինքն, ուզում եմ ասեմ, գիտեք ինչ կա, սա շատ կարևոր բան է, որ 2.5 միլիոն հայ, որոնք ապրում են այնտեղ, սա շատ կարևոր բան է, որ ամեն հայ, որտեղ էլ ապրում է, իր հայկականությունը պահպանում է, ու ինքը միշտ ապրում է Հայաստանի պրոբլեմներով, Հայաստանի հարցերով։ Դա շատ շինարար տղերք էին, այնց աշխատող, լավ, այնց եւ չի ասի, որ քաղաքանագետներ են կամ ինչ-որ, բայց մարդիկ ապրում են այդ խնդիրներով։ Պարզա, որ ես էլ եմ ապրում այդ խնդիրներով, կարող է կայանները չնայեմ, հեռուստաալիքները, բայց միշտ ինտերնետը հնարավորությունը կա, եւ փաստորեն դիտ ինտերնետը բավականին օգնում է մեզ, որովհետեւ դուրս է գալի, որ մենք ինչ որ կատարվում Հայաստանում, մենք միանգամից կարողանում ենք ունենալ դրա պատկերը, եւ պարզա ամեն մեկի մոտ, որպես հայ, ձևավորում է իր սեփական կարծիքը, որը կապ չունի իր ընկերոջ կարծիքի հետ, ոնց որ ասում եմ, էդել մեր բնավորությունը։ Դուք ասում եք, մարդիկ պահպանել են իրենց հայկական ինքնությունը, հա, մեր տարիքի մարդիկ, այո, որոնք մեծացել են, ինչպես եւ դուք, չէ՞, մեծացել եք եւ ձեր կյանքը սկսել եք Երևան։ Իսկ հաջորդ սերունդը, նրանց երեխաները, նրանց թոռները։ Գիտեք ինչ, հետարքիր բան ասեմ։ Մենք եկանք երեք ճառաչուրը երեկոյան ուշ, այսինքն գիշերը մեկի կողմը, եւ ես մտա համար, մեկ էլ զանգը տղա զանգեց Լոնդոնից, ասեց, պապա, շնորհավորում եմ, սենատը ընդունեց գենոցիդի որոշում։ Հիմա տղաս առաջին ինձ այդ շնորհավորեց, այսինքն գիտեք ինչ կա, ինձ թվում է դա շարունակական process է հայության, ինձ թվում է հայկականության ինքնատիպության մեջ մտնում է նաև այն մասը, որ մեր երեխաները, թորները ինքնիստ շարունակում են այդ ոնց որ ասում հայկական լինելը, հայ լինելը։ Նրանք շարունակում են հայերեն խոսել, կարդալ։ Այո։ Օրինակ իմ աղջկաս ամուսինը ռուս է, մենք բաց երեխային բերեցինք, կնքեցինք ստեղ։ Ճղճղում էր, գոռում էր, բան, եւ իս տերտերը հայկական ասեց, Աշոտ ասեց, ես ինչի՞ է, այտենց ասի, այդ իր ռուսական մասն է ամբոստանում։ Ուզում եմ ասեմ, գիտեք ինչ կա, այդ հայ լինելը չեմ անում, որ դրից է գալի, այդը ծյուրը ու բրուգը սիկա կա, այդը կա այդ մեր մեջ, ու դա մեզ պահպանում է, այսինքն երկու կողմ ունի հայը, եւ դրանով մենք ինձ թվում է տարբերվում ենք շատ ազգերից։ Մենք յուրաքանչյուր երկրում լինում ենք այդ երկրի քաղաքացի, բայց եւ կարողանում ենք պետական լինել այդ երկրին, եւ նաեւ պահպանում ենք մեր մեջ շատ ուժեղ ձևով հայկականությունը։ Դա չեմ անում, մեր ազգին յուրահատուկ է, բայց ես դա նկատում եմ։ Դառնալով մեդիադաշտի նորից, ռուսական մեդիադաշտում երբեմն այնտեղ կան հաղորդումներ, մեկնաբանություններ, քաղաքագետներ, մեկնաբաններ, որոնք ոչ
ճշգրիտ եւ ոչ հաճելի բաներ են ասում Հայաստանի մասին, Հայաստանի ղեկավարության մասին եւ Հայաստանում տիրող դրամատրությունների մասին։ Ինչպես եք, օրինակ Շևչենկոն եւ մնացածը, ինչպես եք դրան վերաբերվում։ Ես դրան վերաբերվում եմ, օրինակ Շևչենկոյի հայտարարությունների ժամանակ ես իրանց անգարեցի, ուղղակի ասեցի։ Որոշ մարդկանց, եթե լինում է լրիվ ոնց որ ասում աղավաղում եւ ոչ ճշմարտություն, ես զանգարում եմ, ես նրան վերաբերում եմ հետևյալ կերպով, որ մենք միշտ պետք է արձագանքենք, միշտ ներկայացնենք ճշմարտությունը եւ ներկայացին, որը դա հայտարել է, եւ այդ ալիքի ղեկավարին, որ մարդիկ իմանան, որ մենք այդ մտքի հետ համաձայն չենք, ուտանք մեր կարծիքը։ Եվ վերջնական этаպում ինձ թվում է ճիշտ կլինի, եթե մենք միջոցը օգտագործենք եւ դատարանը, որովհետեւ եթե մենք գտնում ենք, որ պարզապես սուտ է եւ աղաբեկում է եւ Հայաստանը, եւ մարդկանց, եւ իրավիճակը, ինձ թվում է նաեւ կարող ենք դիտել եւ դիմել եւ դատարանի, որովհետեւ գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, որ ռուսական մամուլում ոչ միայն կարող են ճշմարիտ, ոչ ճշմարիտ նորություններ լինել կամ մեկնաբանումներ լինել, ոչ միայն Հայաստանի մասին, ներքին ռուսական կյանքի մասին, դա բավականին ամենուրեք է։ Այդ ֆեյքը, ոնց որ ասում, որի դեմ փորձում են պայքարել եւ պետությունները, եւ ժուրնալիստական կազմակերպությունները, գործում է եւ կա։ Մենք բավականին մեծ չարիք ա, ոնց որ ասում ա, բայց նա կա եւ կա Ռուսաստանի ներծում։ Բավականին աղաբեկիչ հոդվածներ ոչ ճշմարիտ հայտնվում են բոլոր ալիքներում եւ դրա դեմ պայքարը գնում ա, բայց հələ որ չեմ կարող ասել, որ մենք հասնում ենք հաղթանակի։ Ինչպես եք դուք պայքարում, հա, որպես հասարակական կազմակերպություն fake news-ի դեմ, որովհետեւ ասենք կան զարգացած երկեր, օրինակ Շվեդիա կամ Դանիա, որտեղ ամոթանք տալը, բայց եթե դու բան ես, հեղինակավոր է, ամոթանք տալը արդեն շատ մեծ բան է լրատվամիջոցի համար եւ նա արդեն մտածում է ճիշտ եմ գրել թե չէ։ Գիտեք ինչ կա, fake-ը դա տաղանդավոր ստեղծված սուտ է։ Fake-ի հզորությունը նրա մեջ է, որ նա տաղանդավոր է ստեղծված։ Տաղանդավոր սուտ ստեղծելն էլ մեծ փեշակ է, այս առաջինը։ Երկրորդը, քանի որ ժամանակակից այս ոնց որ ասում է digital պայմաններում մենք կարող ենք շատ հանգիստ գտնել որտեղից է եկել այդ fake-ը եւ որտեղ է ստեղծվել։ Երկրորդը եւ երրորդը շատ ճիշտ եք ասում։ Մենք կարող ենք գտնել եւ այդ մարդուն, որը դա ստեղծել է, եւ ամբողջ ժուրնալիստական համակարգում մենք դրա անունը տանք եւ sense լավ խոսք ասում, ни рукопожатный։ Կազմենք նրա նկատմամբ վերաբերմունքը։ Իմ կարծիքով ժուրնալիստների համակարգը դրանով պիտի մտահոգված լինի, որտեւ դա բավականին լուրջ եւ կարեւոր գործ է։ Այդ ժամանակ մենք կվերադարձնենք ժուրնալիստի նկատմամբ հավատը եւ մարդիկ կսկսեն հավատալ։ Մենք պիտի մեզնից այդ մեր շարքերից այդ մարդկանց հանենք եւ ցույց տանք նրանց։ Ինձ թվում է դա շատ կարեւոր է։ Ռուսաստանի միության ժուրնալիստների միության կից գործում է կոլեգիա Պաժալոբով նա պրեսու բալշոյ ժյուրի, որը ղեկավարումը մեր քարտուղարը Միխայել Ֆիդոտովը, որը միջև վերջերս մեր նախագահի, Ռուսաստանի միության նախագահի օգնականն էր, ու բավականին մենք ընդդրել ենք այդ քննարկումները անում, եւ այդ ժուրնալիստների մասին մենք պատմում ենք, ներկայացնում ենք նրանց, եւ ինձ թվում է դա բավականին հետաքրքիր ճանապարհ է, որովհետեւ մյուս դեպքում արդեն այդ մարդի յուրաքանչյուր տպված նյութը կամ հայտարարությունը արդեն բավականին չի ընդունվի եւ մարդիկ կհերքեն նա, կհասկանալով, որ դա սուտ է։ Վերջին հարցը շատ կարճ, հա։ Հայաստանում երբեմն այդ նույն ալիքներով ռուսաստանյան տալիս են տեղեկատվություն, որ Հայաստանում կան հակառուսական շատ ուժեղ դրամատրություններ, որը չի համապատասխանում։ Դուք զգում եք Հայաստանում հակառուսական դրամատրություններ եւ դուք զգում եք արդյոք Ռուսաստանում հակահայկական դրամատրություններ։ Ես Հայաստանում ընդհանրապես չեմ զգում հակառուսական դրամատրություններ։ Այդ ակումբինիստերն էլ մենք դրա մասին անցկացնում ենք, որ մենք իրար հետ շփվելով հասկանանք, որ չկա այդ բանը։ Մեր հարևան երկրներից կարող է ստեղծում են այդ պայմանները, ոնց որ ասում են վբրոս են անում, մենք էլ ընկնում ենք դրա հետևից, սկսում ենք ճշմել։ Հայաստանում ես գիտեմ 100%-ով սկսած, որ չկա այդ հակառուսական պատմությունները, բայց մարդիկ ստեղծվում են կամ դիտմամբ ստեղծում են այնպես վիճակ, որ այսպես ասած որոշ խնդիրներ ներկայացնեն Հայաստանի եւ Ռուսաստանի միջև, պետական ղեկավարների միջև։ Իսկ Ռուսաստանում մեր հայրենակիցների նկատմամբ Պանաեխելի բան եւ այլն այդպես բաներ, այնպես որ ասեմ կոնկրետ հայերի նկատմամբ չկա, բայց ընդհանրապես կա այնպես միտք, որ Պանաեխելի բոլոր շատ ազգերի նկատմամբ։ Գիտեք ինչ կա, այնինչ որ մենք ունենք բավականին հզոր քաղաքանագետներ, բավականին հզոր ժուրնալիստներ, եւ փաստորեն եթե ուշադիր լինեք, բոլոր հարուստ ալիքներում կան մեր բավականին հզոր խելոք
քաղաքանագետները եւ լրագրողները բավականին դա դժվարանում է, որ Հայաստանի եւ հայերի մասին այսինքն հենց այնպես հայտարություններ լինի, որտեղ ես նորից գալիս եմ այն մտքին, յուրաքանչյուր հայը ինչքան էլ ոնց որ ասում օգտագործվի եւ ճիշտ լինի Ռուսաստանի Դաշնության Ռուսաստանի պետության մեջ, նա իր ներքինում հայ լինելը պահպանվում է։ Շնորհակալություն։ Հեռանակալի տաղավարում էր Ռուսաստանի ժուրնալիստների միության քարտուղար լրագրողների համագործակցության մեդիա համաժողովի խորհրդի նախագահ Աշոտ Ջազոյանը։